Տեղաշարժի սահմանափակումները մարտի 31-ից, որոնք որ գործում են, ավելի խստացված սահմանափակումները պետք է շարունակվեն մինչև արտակարգ դրության առաջին ժամկետի ավարտը և պահպանվեն ապրիլ ամսվա ընթացքում, սա է լինելու մեր մարտավարությունը։ Հարային տրանսպորտը և միջմարզային տրանսպորտը շարունակելու են մնալ արգելված, անձանց ազատ տեղաշարժի իրավունքը մնալու է սահմանափակված, օտարերկրյա քաղաքացիների մուտքը շարունակելու է մնալ արգելված։ Միջմարզային և իհարկե կրկին նույնիսկ այն պարագայում, երբ որ տրանսպորտը գործում է, որոշակի կանոններ են ներմուծվելու այդ տրանսպորտի օգտագործման հետ կապված, մի մասը արդեն իսկ գործարկվել է, մի մասը դեռևս մոտակա ժամանակներս կընդունենք։ Տնտեսական գործունեության ժամանակավոր սահմանափակումների վերաբերյալ կարող եմ ասել հետևյալը. Հիմնականում պահպանվելու են մարտի 13-ից ներմուծված և մարտի 31-ից առավել խստացված կարգով կիրառվող տնտեսական գործունեության միշակ տեսակների ժամանակավոր սահմանափակումները, տնտեսության որոշ հատվածներ կամ տեսակներ բացվելու են ելնելով վարակի տարածման դինամիկայից և առողջապահական համակարգի պատրաստվածության աստիճանից, տնտեսական գործունեության թույլատրված տեսակների նկատմամբ գործում են սանիտարահամաճարակային և անվտանգության կանոններ կամ ուղեցույցեր, և մի շարք արգելված գործունեության տեսակներ թույլատրված են հեռավար առցանց եղանակով և գործում են առաքումներն ու փոխադրումները։ Մի փոքր ավելի տեսանելի է սահմանափակումների, ավելի պատկերավոր է այս գրաֆիկով, այստեղ դուք կարող եք տեսնել, թե ինչ է տեղի ունեցել ապրիլի 1-ից 12-ը, ապրիլի 13-ից 19-ը և ապրիլի 13-ից 19-ը արդեն իսկ նոր որոշմամբ թույլատրվել է ծխախոտային արտադրատեսակների արտադրությունը, որտեղ գործում են 13 սուբյեկտ և մոտավորապես 4000 աշխատակից, ցեմենտի, կրի, գիպսի և գաջի արտադրությունը, բետոնից, ցեմենտից և գիպսից շինվածքների արտադրությունը, մետաղե կոնստրուկցիաների և դրանց մասերի արտադրությունը, շինարարության մեջ թույլատրվելու է շենքերի շինարարությունը, քաղաքացիական շինարարությունը, ճարտարագիտական գործունեությունը և դրա հետ կապված տեխնիկական խորհրդատվությունը։ Հետագայում նաև, եթե տարածման տեմպերը պահպանվեն և կարողանանք ինտենսիվությունը վարակի տարածման պահպանել ցածր մակարդակներում, դիտարկվում է ապրիլի 20-ից 30-ը մի քանի այլ ոլորտներում ավելի մեղմ սահմանափակումների ռեժիմ։ Եվ իհարկե ելքի սցենարը, որը որ արդեն մայիսից ենթադրվում է, որ կախված զարգացման տրամաբանությունից մենք կունենանք մի քանի ընդհանուր տարբերակ, եթե պահպանվի վարակի տարածման ոչ բարենպաս դինամիկա, մենք ստիպված ենք լինելու վերադառնալ փուլ 3-ի սցենարին, շարունակվելու են թեստավորման ծավալների ընդլայնումը, շարունակվելու է բնակչության ինքնամեկուսացումը և սոցիալական լիարժեք ապահովումը, եթե մեզ հաջողվի 1-ից նվազեցնել, նվազպայել, շարունակել նվազպայել վարակի տարածման դինամիկան, վերանայվեն սահմանափակումները և կանոնների թեթևացման ուղղությամբ մենք կրկին շարունակենք շարժվել և կշարունակենք կրկին ընդլայնել թեստավորման քանակը, ինչպես նաև բարելավել տեղորոշման գործիքները, իսկ եթե վարակի տարածման դինամիկան բարենպաս սցենարով ընթանա, կարծում եմ նույնիսկ հնարկելի է սահմանափակումների հանումները, առհասարակ կհանվեն սահմանափակումները և կշարունակվի շփումների շրջանակի բացահայտումը և թեստավորումը։ Ընդհանուր առմամբ այսքանը, հարգելի գործընկերներ, ես մի քանի կարևոր նաև հենց որոշման տեսանկյունից փոփոխությունների եմ ուզում առադառնալ։